Փետրվարյան այս օրերին Վաշինգտոնաբնակ հայերի ու ադրբեջանցիների բողոքի ցույցերն ավանդական են դարձել։ Նույն օրվա ընթացքում մոտ 2 տասնյակ ադրբեջանցիների եւ թուրքերի Վաշինգտոնի հայկական դեսպանության առջև անցկացրած բողոքի ակցիայինի պատասխան հայերը բողոքի ցույցով հանդես եկան ադրբեջանական դեսպանության առջև։ Խոջալուի դեպքերի համար արդարություն պահանջող ադրբեջանցիներին հայ ցուցարարները հակադրում էին Սումգայիթի եւ Բաքվի ջարդերը։ Այս տարի սակայն արդեն ավանդույթ դարձած ակցիաները տարբերվում էին նրանով, որ եթե թուրքերն ու ադրբեջանցիները հայերի դեմ մեղադրանքներ էին տեղում բղավոցներով, ապա հայկական կողմից ցույցեր դրել Արցախի դրոշն ու մոմավառությամբ լուռ հարգանքի թուրքեր մատուցում Սումգայիթի զոհերի հիշատակին։ Բողոքի ակցիայի սկզբում, երբ դեռ չէին ժամանել ոստիկանները, մի ադրբեջանցի փորձեց մեքենան կայանել Մայթեզրի այն հատվածում, որտեղ կանգնած էին հայ ցուցարարները։ Ցուցապաստառները մեքենայի միջոցով ծածկելու երիտասարդ ադրբեջանցու փորձը ձախողվեց, երբ հայացքի կազմակերպիչներից մեկը բղավեց նրա վրա պահանջելով ազատել տարածքը։ Just move it right now. I'm not gonna listen. Move. Hey, hold it up. Move this shit. Հայկական դեսպանության առջև հավաքված ադրբեջանցիներից հարցրեցինք, թե ինչ պահանջով են իրենք այստեղ։ Ցուցարարներից Էլչին Աբդուլայևն ասաց, որ իրենք ցանկանում են, որ հայկական կողմն ընդունի Խոջալույում տեղի ունեցածի մեղքի իրենց բաժինը։ Ուշագրավ էր, որ երիտասարդն ինքն ընդունեց, որ ադրբեջանական քարոշչության կողմից Խոջալույի վերաբերյալ հաճախնչեց վերցեղասպանություն եզրը տեղին չէ։ Մենք ասում ենք, որ դա սպանդ էր եւ ոչ ցեղասպանություն, ասում է Աբդուլայևը։ Ավելի ուշ ադրբեջանական դեսպանության առջև հայկական բողոքի ցույցին դեմ հանդես եկող ադրբեջանցի մեկ այլ ցուցարար մեծ զրույցում ասաց, որ ընդունում է Սումգայիթյան կոտորածների փաստը։ Ես ընդունում եմ, որ Սումգայիթում տեղի ունեցածը հանցագործություններ եւ դատապարտում եմ այն, սակայն դրան զոհ են գնացել նաեւ 6 ադրբեջանցիներ։ Բողոքի ցույցերի հիմնական վարողն էր Վաշինգտոնի ադրբեջանական համայնքի անունից հաճախ հանդես եկող Ադիլ Բակիրովը, ով ի դեպ Միացյալ Նահանգներում ադրբեջանի նորանշանակ դեսպան Էլին Սուլեյմանովի զարմիկն է։ 1988-ի զոհերի հիշատակիլով ակցիան ավարտվեց Վաշինգտոնի երկու հայկական եկեղեցիների հոգևորականների աղոթքով։ Այժմ եւ միշտ եւ Հավիդյանս Հավիդենից ամեն Արսեն Խարոցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։